ես քեզ ասեմ 5 ամիս պտիս։ Հա, եղանակը ամենակարևոր բանը։ Եղանակը չոտկի ցույց է տալիս, անպամածա, անպամածա ցույց տալիս։ Չէ։ Մայան։ Էս աստվածա։ Ժամը ցույց։ Ուզում ես հերախոստանջի դիզայներդ։ Հա։ Մայան։ Ես մեռածում աստվածա։ Հա, լսի օմեն ինչ կարի։ Մենք մեր ցանկությունը իրականացնի։ Ասենք զանգեց, չէ, հետ չի եղեք ես մամ, որ մեկին ուզում ես գժված ասում ես դու տենց բան չասի, դու սենց ես ասել։ Նայ, ինքը քո լրիվ զանգերը մուտքային երկայն, մեջ է զապիսան, խոսակցություն է։ Ավտո, դու ուզում ես չես, Եմ հանդատ։ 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 Ուղղակի ուզում ենք ստուգենք էլ ինչքան է կիլոմետրը։ Ասես հնարավոր է, մեր առաջ տված է։ Հասկացա։ Հա, տաքսի։ Հա, ստուգուսվայանն է ճապը։ Տաքսիների 90%-ը որ գրած է 500-600 դրամ, չէ՞, ասենք խոսքի մինիմալ այդքան։ 3 կիլոմետրից ավտոմատ փոխումը 600-700 դրամ։ Նայ, դրա համար կարող է հենց էտա, որ ասենք մինիմալը տալիս է 600։ Հիմա մենք այսօր եկանք Դավթաշեն, այսօր եկանք Դավթաշեն։ Փեսես դե տաքսի սերվիսում աշխատում։ Մենք Բանգլադեշից եկանք հասակ դարձնում ենք։